ՆԱՍԱ-ն թերևս գիտի, թե ինչպես տիեզերագնացներին պետք է վերադարձնի լուսին։ Գործակալությունը, սակայն, դեռ չի հստակեցրել, թե ում է ուղարկելու։ Բոլոր տիեզերագնացները փորձառու են ունեն բազային պատրաստվածություն և որակավորում այդ առաքելության համար, ուստի յուրաքանչյուրը հուսով է, որ իրեն կընտրեն։ Առաջին առաքելությունները դեպի լուսին կարող են մեկնարկել արդեն իսկ 2024 թվականին։ Լավը ասում է, որ տիեզերագնացների կազմերը կտարբերվեն 1960-ական և 70-ական թվականներին Ապոլոն ծրագրի անձնակազմերից։ Վիկտոր Գլովերը կարող է դառնալ պատմության մեջ առաջին սևամորթ մարդը, որը կհասնի լուսին։ Ըստ էության, մենք դժվարացնում ենք մեր ղեկավարների աշխատանքը, քանի որ նրանք պետք է ընտրեն մեզնից միայն մի քանիսին։ ՆԱՍԱ-ի Արտեմիս ծրագրի բազմազանության ապահովման նախաձեռնությունը ներկայացվել է Բայդենի վարչակազմի կողմից կոնգրեսին ուղված $25 միլիարդ ֆինանսավորման հայցում ՆԱՍԱ-ի 2022 թվականի ֆինանսական տարվա համար։ Ապոլոնը ուներ քույր Արտեմիսը, և սա մեր սերունդն է, կարծում եմ, սա հրաշալի նախաձեռնություն է։ Բրենել Ռոդրիգեսը ներգրավված է Օրիոն տիեզերական պարկուճի աշխատանքում, որը կտեղափոխի տիեզերագնացներին։ I think it's important for all of us. Սա կարևոր է բոլորիս համար, մեր գործակալությունը, մեր երկիրը, աշխարհը ցույց կտա, որ մարդը, լինի տղամարդ թե կին, կարող է վերադառնալ լուսին և ուսումնասիրել լուսնի մակերևույթը։ Նույնիսկ մեկ անգամ նման բազմազանություն ապահովելը արդեն իսկ ձեռքբերում կլինի։ Դանիել Բելը դասավանդում է մարքեթինգ և հաղորդակցություն Հյուսիսարևմտյան համալսարանում։ Նա կարևորում է բազմազանության և ներառականության հարցերը և ողջունում է ՆԱՍԱ-ի նախաձեռնությունը։ Կանայք կազմում են ՆԱՍԱ-ի 41 տիեզերագնացներից բաղկացած թիմի 1/3-ը։ Խմբի 12 անդամներ պատկանում են ոչ սպիտակամորթ ռասաների, 16 անդամները փորձառու ուտաչումներ են, մնացածը տարբեր ոլորտների մասնագետներ, այդ թվում երկրաբաններ, բժիշկներ և ճարտարագետներ, որոնք ապահովում են նաև մասնագիտական բազմազանություն։ What I can appreciate about this mission is that այս առաքելությունը բազմազանություն և ներկայացուցչություն է ապահովում տարբեր առումներով, կենսաբանականից մինչև մասնագիտական։ Ինձ հաճախ հարցնում են, կարևորում եմ արդյոք, որ սևամորթ երեխաների համար լավ օրինակ եմ ծառայում։ Ես ներկայացնում եմ Ամերիկան, և այն ամենը, ինչ մենք անում ենք այստեղ, տեսանելի է բոլոր երեխաներին՝ սպիտակամորթ, մեքսիկացի, լատինամերիկացի, իրանցի։ Ակնկալվում է, որ ՆԱՍԱ-ն կհայտարարի Արտեմիս 2 առաքելության անձնակազմի մասին ապրիլի 3-ին։ Առաքելությունը դուրս կգա ուղեծիր, սակայն վայրեջք չի կատարի լուսնի վրա։ Ամերիկայի Ձայն, Վաշինգտոն։